հաղորդման գործընկեր Մաճար ռեստորան։ Ինչպես պետք է սնվի կերակրող մայրիկը, որպիսի նպաստի կաթն արտադրությանը միևնույն ժամանակ կիլոգրամներ չհավաքի։ Միջինում 500 կիլոկալորիա ավել պետք է սնվեն կերակրող մայրիկները։ Այսինքն, ինչքան հաճախակի եւ երկարատև է կերակրում ձեր բալիկին, այդքան ավելի շատ կաթ կունենաք։ Հաղցր թեյերը, խտածած կաթով, բրյանիկներով եւ այլն, որոնցով հաճախ տարվում են մայրիկները, պարզապես կիլոգրամներ են ավելացնում։ Ոչ, սրանք մի վեր չեն, կերակրող մայրիկները հատկապես կարիք ունեն երկաթ և կալցիումի, բայց ասում են, որ այս դեպքում բանջարեղենների մրգերի չարաշահման պարագայում կամ առհասարակ օգտագործման երեխաները խնդիր են ունենում գազիկների։ Սա միֆ է, երեխայի մոտ գազիկները, այդ կոլիկա ասվածը լինում է, որովհետև նրանց աղիներում սկսում է միկրոբիոտան ձևավորվել։ Պոտենցիալ ալերգիկ մտերքներն էլ պետք չի բացառել կերակրող կնոջ սննդակարգից։ Հակառակը հետազոտությունները ցույց են տալիս, որ ինչքան բազմազան է մայրիկի սննդակարգը կերակրման ընթացքում, այդքան ավելի քիչ է հավանականությունը, որ երեխան ալերգիկ հիվանդություններ կունենա։ Ջրի մասին. Կաթն արտադրությունը ջրի հետ կապ ունի։ Հաղորդման գործընկեր Mood Beauty Studio, քո գեղեցկության հասցեն։ Դուք դիտում եք միֆ, թե իրականություն հաղորդումը բարև ձեզ, ինչպես պետք է սնվի կերակրող մայրիկը, որպիսի նպաստի կաթն արտադրությանը միևնույն ժամանակ կիլոգրամներ չհավաքի։ Ինչ կարելի չի կարելիներ կան, որոնց պետք է հետևեն կերակրող մայրերը իրենց եւ փոքրիկի առողջության համար։ Կպարզենք էնդոկրինոլոգ սննդաբան Լուսինե Սահակյանի հետ։ Ողջույն։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ այստեղ ես, եւ այսպես կերակրող մայրիկների սննդակարգին վերաբերող միֆերը շատ են, պարզելու ենք իրականությունը։ Ամենակարևորը միֆ չէ, որ կերակրող մայրիկին էքստրա կալորիաներ են պետք։ Ճիշտ եք, այս թեմայի շուրջ միֆերը շատ-շատ են։ Միֆ չէ, կերակրող մայրիկները անհրաժեշտություն ունեն հավելյալ կիլոկալորիաներ ստանալու, միջինում 500 կիլոկալորիա ավել պետք է սնվեն կերակրող մայրիկները։ Եթե կորցրել են, այո, եթե ծնտաբերությունից հետո քաշ են կորցրել, ունեն կալորիաների ավելցուկի կարիք։ Իսկ եթե չունեն, եթե չեն կորցրել ոչ մի կիլոգրամ ծնտաբերությունից հետո, ուրեմն հավելյալ կալորիաների կարիք չկա այս դեպքում։ Եվ պետք չէ կալորիաներ ավելացնել կերակրելու ընթացքում։ Այո, եթե քաշը ընդհանրապես չի իջել ծնտաբերությունից հետո, հավելյալ կալորիաների կարիք չկա։ Իսկ եթե իջել է ինչ-որ չափով, ուրեմն ունեն հավելյալ 500 կիլոկալորիայի կարիք։ Կան մայրիկներ, ովքեր ասում են կերակրելու ընթացքում չաղացա, որովհետև կերակրում էի փոքրիկին։ Սա միֆ է։ Շատ մայրիկներ կաթնատրվությունը շատացնելու համար սկսում են շատ սնվել, բայց սա միֆ է։ Մեր կերած ընդի քանակությունը ազդեցություն չունի կաթնատրվության քանակի հետ։ Կաթի քանակը պայմանավորված է պրոլակտին հորմոնով եւ նրա արտադրությունը շատացնել կարող է միայն ծծման ռեֆլեքսը։ Այսինքն, ինչքան հաճախակի եւ երկարատև է կերակրում ձեր բալիկին, այդքան ավելի շատ կաթ կունենաք։ Ամենակարևոր միֆն այստեղ է թաքնված, հարգելիներս։ Սննդով պայմանավորված չէ ձեր կաթն արտադրությունը, այլ երեխայի մանկան ծծման ռեֆլեքսով։ Որքան շատ կերավ փոքրիկը, կաթը այնքան շատ կարտադրվի եւ ջանքեր ապարդյուն մի գործադրեք կամ ավելորդ կիլոգրամներ մի հավաքեք, շատ մի սնվեք լավ կաթն արտադրություն ունենալու համար, որովհետեւ սա ամենամեծ միֆն է։ Այն նույն հաղցր թեյերը, խտածած կաթով, բրյանիկներով եւ այլն, որոնցով հաճախ տարվում են մայրիկները, պարզապես կիլոգրամներ են ավելացնում։ Ստացվում է այսպես։ Ճիշտ է։ Տանջում են իրենց, անդադ շատ են ուտում, անդադ քաղցր թեյեր են խմում, նույնիսկ գիշերը կերակրելու ժամանակ աշնանում էլի խմում են թեյը ինչ-որ քաղցր բրանիկով կամ այլ քաղցրավենիկով, որպեսզի շատ կաթ ունենան, բայց դա չի ազդում կաթնադրության վրա։ Միայն ավելացնեն կիլոգրամներ։ Իսկ ո՞րն է պատճառը, որ շատ մայրիկներ անցնում են արհեստական սննդին, ասելով դե կաթ չունեմ։ Քիչ կաթ ունենալու պատճառները շատ տարբեր են, սկսած ստրեսից, ոչ ճիշտ կերակրման տեխնիկայից, տարբեր էնդոկրին խնդիրների ժամանակ նույնպես կաթնատրությունը նվազում է, օրինակ հիպոթիրեոզի ժամանակ։ Տարբեր դեղորայքների օգտագործումից կարող է կաթնատրությունը տուժել։ Ինչ անեմ այս դեպքում, կան խորհուրդներ բժշկի կողմից։ Կարող ենք օգնել բացատրել ճիշտ կերակրման տեխնիկան, կրսկի
կերակրման խորհրդատուներ կան, որոնք շատ լավ օգնում են մայրիկներին, բացատրում են ոնց ճիշտ կերակրեն, ինչ հաճախականությամբ կերակրեն։ Նաև խորհուրդ ենք տալիս ըստ պահանջի երեխային կերակրել, այսինքն ինչքան կարիքը կա, այդքան կերակրեն հաճախակի ու երկարատև, մինչև հասկանան, որ երեխան կշտացել է։ Շատ լավ, իսկ միվ չէ, որ կրծքով կերակրող մոր սննդակարգում երկաթը, կալցին պետք է կերակշռեն։ Ոչ, սրանք միվեր չեն, կերակրող մայրիկները հատկապես կարիք ունեն երկաթի և կալցիումի, որոնք, որովհետև կերակրման ընթացքում իրենց օրգանիզմը տալիս է այս միկրոէլեմենտները ու պահանջ կա, այո, որպեսզի լրացվի։ Խղճությունից սկսած մեր կնոջ օրգանիզմը կալցիումի և երկաթի պահանջ ունի ու կերակրման ընթացքում շարունակվում է այդ պահանջը, պետք է հարստացնել ռացիոնը երկաթ պարունակող մթերքներով, հիմնականում կենդանական ծագման մթերքների մեջ պարունակող երկաթն է լավ լրացվում, ինչպեսին են կարմիր, միսը, սուպ պրոդուկտները, լյարդը, ծովամթերքը, լոբազգիների մեջ կա, սպանախի և դառը շոկոլադի մեջ կա երկաթ, ցավոք բուսական ծակման երկաթը լավ չի ներծծվում, հիմնական մեր աղբյուրը կենդանական ծակման մթերքներն են։ Նաև կերակրող մայրիկները կալցիումի պահանջարկ ունեն, որ կարող են ստանալ կաթնամթերքից, քունջուտից, նուշից, նաև բրոկոլիի մեջ կա շատ կալցիում։ Բայց ասում են կովիկատ չի կարելի մայրիկներին, միֆ է։ Ոչ, դա էլ է միֆ։ Ինչպես ընվի այդ դեպքում կերակրող մայրիկը, որպեսի առողջ վերականգնվի և քաշ չհավաքի։ Նախ պետք է հետևել առողջ ապսեի կանոնին, այսինքն վերցնում ենք միջին չափսի ապսե, 50% լցնում ենք բանջարեղենով, 25% որևէ սպիտակուց ենք ընտրում, 25% ընդեղեն ենք ավելացնում։ Ոնց որ բոլորին այո, առողջ ապսեի կանոնները սնվել։ Բայց ասում են, որ այս դեպքում բանջարեղենների մրգերի չարաշահման պարագայում կամ առհասարակ օգտագործման երեխաները խնդիր են ունենում գազիկների։ Սա միֆ է, երեխայի մոտ գազիկները, այդ կոլիկա ասվածը լինում է, որովհետև նրանց աղիներում սկսում է միկրոբիոտան ձևավորվել, ու երեխաները կոլիկաներ են ունենում, պետք չի կապել մայրիկի սննդակարգի հետ։ Սննդակարգից չի անցնում։ Ոչ, չի անցնում, կապ չունի մայրիկի սննդակարգի հետ։ Սա էլ մեծագույն միֆերից էր, որոնցից մայրիկները խուսափում են, մինչդեռ գործ ունենք շատ կարևոր սննդարար նյութերի հետ, մրգերից ու բանջարեղեններից ստացվող, ինչու՞ չէ նաև լոբազգիների, հա, սպիտակուցները, որոնք պետք չեմ սահմանափակել։ Իսկ ինչ վերաբերում է ալերգիկ մթերքներին, որ պոտենցիալ ալերգիկ են, սրանցից նույնպես մայրիկները խուսափում են, որ երեխայի մոտ նման երևույթներ չլինեն։ Պոտենցիալ ալերգիկ մթերքներն էլ պետք չի բացառել կերակրող կնոջ սննդակարգից։ Հակառակը հետազոտությունները ցույց են տալիս, որ ինչքան բազմազան է մայրիկի սննդակարգը կերակրման ընթացքում, այդքան ավելի քիչ է հավանականությունը, որ երեխան ալերգիկ հիվանդություններ կունենա։ Իհարկե, եթե նկատում եք ինչ-որ մթերքից հետո ձեր երեխայի վրա ցանավորում կամ ալերգիայի դրսևորումներ, բացառեք այդ մթերքը, բայց նախապես բացառել չի կարելի։ Դրանով նախ երեխայի դիմադրողականությունն է նվազում, երկրորդ մայրիկի սննդակարգը դառնում է շատ սակավ, այսինքն եթե մենք բացառենք մրգերը, բանջարեղենները, լոբազգիները բացառենք, միայն ստացվում է բարդ ածխաջրեր կարելի է ուտել կամ քաղցրավենիկ կարելի է ուտել։ Այսինքն ճիշտ հակառակը, պոտենցիալ ալերգիկ մթերքները օգնում են, որպեսզի երեխայի մոտ ալերգիաների նկատմամբ դիմադրողականություն ձևավորվի։ Ավելի հակված չլինեն ալերգիայի։ Ստացվում է կրծքով կերակրող մայրիկները ոչ մի բանից իրենց պիտի չզրկեն, բայց հաճախ զրկում են տարբեր դիետաներով, ինչ վտանգներ կան այստեղ։ Կրծքով կերակրող մայրիկների սննդակարգը նորել նշեցինք, որ պետք է լինի բազմազան։ Նախ կարիքը չկա խիստ սահմանափակել, հետևել դիետաներին այդ նույն պատճառներով, ալերգիայի կամ կաթնատրության հետ կապված խնդիրների պատճառով։ Նրանք այս շրջանում պետք է ավելի շատ մտածեն օրգանիզմը վերականգնելու մասին, քան կիլոգրամներ կորցնելու մասին։ Եվ սկզբնական 6 ամիսը ընդհանրապես մի մտածեք կորցնել կիլոգրամներ կամ վերականգնել ձեր հին կառուցվածքը։ Շատ լավ, իսկ վեգան մայրիկները այդ դեպքում ինչ անեն, որովհետև շատ կարևոր սննդանյութեր չեն ստանում։ Վեգանները, ովքեր լրիվ բացառել են և ձկնամթերքել չեն ուտում, նրանց մոտ հիմնականում B2 դեֆիցիտ կարող է զարգանալ, ու նրանք հիմնականում կարիք են ունենում հավելումներ ընդունելու և B2-ի և երկաթի։ Այս մայրիկները պետք է մշտական հսկողության տակ գտնվեն իրենց բժշկի կողմից։
որովհետև դեֆիցիտներ զարգանալու հավանականությունը շատ մեծ է այս դեպքում։ Շատ լավ։ Չի կարելիներ, չկան մայրիկների համար ալկոհոլ, սուրճ, թեյ։ Միակ չի կարելին իմ կարծիքով ալկոհոլն է, որովհետև նախ չգիտենք ալկոհոլի թույլատրելի անվնաս չափաբաժինը։ Եվ կոֆեինը կարելի է սահմանափակել օրեկան 1-2 բաժակից ոչ ավել, որովհետև կոֆեինը անցնում է կրծքի կաթի մեջ ու որոշ մայրիկներ նկատում են, որ երեխաները ակտիվանում են սուրճ կամ թեյ խմելուց հետո։ Շատ լավ, ջրի մասին։ Կաթն արտադրությունը ջրի հետ կապ ունի։ Որոշ չափով այո ունի, եւ կերակրող մայրիկներին խորհուրդ ենք տալիս 20-30% ավելի շատ ջուր խմել, քան սովորաբար խմում էին։ Ահա, ընդունելի չափաբաժինը ասենք այդ դեպքում, որպեսզի պատկերավոր լինի։ Սովորաբար ասում ենք հետևեք մեզի գույնին, այսինքն եթե մուկ է ձեր մեզը, պետք է ավելի շատ խմեք, եթե բաց է հակառակը, պետք է ավելի քիչ խմեք։ Եվ նաև ունենք բանաձև 30 մլլիտր կիլոգրամ քաշի հաշվարկով ջուր եք խմում օրական։ Ստացվում է 1.5-ից 2 լիտր կանանց համար։ Ահա։ Իսկ ինչ վերաբերում է փոքրիկին, միվ չէ, որ մինչև 6 ամսական կրծքով կերակրվող փոքրիկներին ջուր պետք չէ խմել։ Միայն կրծքի կաթով սնվող երեխաներ մինչև 6 ամիսը կարիք չունեն հավելյալ ջուր ստանալու։ 6 ամսականից հետո, երբ որ արդեն հավելյալ սնուցումը սկսում ենք, նոր սկսում ենք ջուր տալ բալիկներին։ Շնորհակալություն Լուսինե կարևոր ինֆորմացիայի համար։ Մենք զրուցում էինք բժիշկ, էնդոկրինոլոգ, սննդաբան Լուսինե Սահակյանի հետ, տիրապետեք ինֆորմացիայի ուժին, տարբերեք միֆը իրականությունից, կհանդիպենք։